Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Մենք Ֆրանսիայում ենք գտնվում, 3%-ով մենք օգնում ենք այսպես մարդկանց, Ինտերպոլի գումար ուզեցին, գրանցման գումար ուզեցին, իրանք արդեն ինձանից $1,200 էին ուզել։ Այս հանցագործությունը ներքին տարածքի գործը։ Գումարը, որ ցես տվել եմ, տվեք գոնե ես այդ փողերը իրանց տամ, չեմ ուզում էլ վարգ ասել։ Ասես $368 վճար, որ ես գումարը փոխանցեմ։ Ունեիք մի թաքնված թեմա, որ ուզում էիք անպայման այդ գումարը վերցնել եւ այդ թեման նույնպես փակել։ Գումար փողի դիմաց դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։